Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում Հələ են, մինչև ընտրությունը եռապատկվելու է։ Երբ հարցնում են՝ ինչ ես այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել, հավատում եք։ Դե որ աչքովս չեմ տեսա, ինչ հավատամ։ Աչքովդ պիտի տեսնես, որ հավատաս։ Ոչ, Ինչու՞։ որովհետև ինքը փող շատ է սիրում։ Փաշինյանը փող շատ է սիրում։ Ես չեմ հավատում։ Կարող է որ շատ քիչ զենքի տված լինեն։ Դե լավ, եթե այդ 8 միլիարդ դոլարը տվել են զենք, բա Հայաստանի եկամուտները ինչ են։ Հայաստանի ունեցվածքը հնարավոր չի լավ, ոսկի ունեն, պղինձ ունեն, ամեն մոլեգնուն ունեն, ամեն ինչ էլ ունեն։ Բա այդ եկամուտները վրա։ Լրիվ ծախել են, ամբողջ Հայաստանը ծախել են, սեփականացրել, այդ բաները պետական պահեին, աշխատացնել։ Հայաստանը չէր կարող ոսկու հանքը կամ մոլեգնինի հանքը շահագործել։ Այդ ականացրել են, լրիվ իրանք վերցրել, ժողովուրդը ասում մի թուայփ էլ չմնացավ։ Աչք կտենա մեր։ Մեր աչք կտենա, որ զենք առը։ Թող այնքան զինեն մեր բանակը, որ մեր սահմանները ամուր լինի։ Ոչ մի ոչ կրակոց լինի, ոչ մի հատ բան լինի։ Այդքանը։ Դե ոչ մի բան էլ չեմ հավատում։ Չէ, Ինչի՞ չեք հավատում։ որովհետև ասում են, բայց դե ճիշտ ձևով չեն ասում, ինչ որ։ Ոչ, Ինչու՞։ որ զենք առածներն էս պարտություն չէինք կրի մենք։